Արցախյան շարժման խորհրդանիշ դարձած Ազատության հրապարակում է բռնի տեղահանված արցախցիների հանդիպումը։ Սոցիալ-տնտեսական խախտված իրավունքների հետևից են եկել, սակայն ընդամենը նորեր անց կառավարությունը սկսելու է փուլ առ փուլ կրճատել հայտնի 40 գումարած 10,000 դրամ աջակցությունը, ինչպես գումարի չափը, այնպես էլ այն ստացող քաղաքացիների թիվը։ Բռնատեղահանված արցախցիներն ասում են հնարավոր վերջին հարվածն է, կրկնակի գաղթական չեն ուզում դառնալ, Հայաստանում իրենց մայր հայրենիքում են ուզում շարունակել ապրել, բայց այս խնդրի առաջ էլ կկանգնեն առանց այդ սոցաջակցության։ Եթե կլինեն մարդիկ, որոնք կփորձեն ինչ-ինչ պիտակավորումներ տալ, թե իբր սա սոցիալական աջակցության պահպանման համար պայքար է, ապա նրանք պարզապես զուրկ են տարրական բարոյականությունից, զուրկ են մարդկային ապրումակցումից, զուրկ են դիմացինի իրավիճակը հասկանալու բանականությունից։ Այո, բռնի տեղահանվածներին կեցության համար տրվող սոցիալական աջակցություն այն պարզ նվազագույնն է, որ անհրաժեշտ է արցախցիներին Հայաստանի Հանրապետությունում պահելու, նրանց նվազագույն կարիքները հոգալու համար։ Հայաստանում մնալն արցախցիները համարում են բռնազավթված հայրենիք վերադառնալու ամենաիրական խաղաթուղթը։ Վրդովված են վարչապետի վերջին հայտարարություններից, թե Հայաստանի պաշտոնական դիրքորոշումն այն է, որ Ղարաբաղյան շարժումը չի շարունակվելու։ Պնդում են, առանց իրենց ոչ ոք չի կարող վճռել սեփական ճակատագիրը։ Ասում են արցախցին չի ուզում աշխատել։ Արցախցի մայրը տանում է իր երեխային մանկապարտեզ, չեն ընդունում։ Ասում են առաջնահերթություն ունեք, եւ երբ որ մայրը նշում է, որ Արցախից բռնի տեղահանված են, ասում են դա առաջնահերթություն չէ։ Հեշտ է, չէ՞ մի կողմից ասել արցախցին չի ուզում ինտեգրվել, մյուս կողմից ամեն ինչ անել, որպեսզի չկարողանա ինտեգրվել։ Ինչպես աշխատի մայրը, երբ դուք նրան դա թույլ չեք տալիս, եւ ձեզ համար բռնի տեղահանությունը առաջնահերթություն չէ։ Ի՞նչն է ձեզ համար առաջնահերթությունը։ Բռնի տեղահանված մեր հայրենակիցները եւս երկարաժամկետ ծրագրերի կողմնակից են, ինչպես կառավարությունն է հիմնավորում այս սոցաջակցությունների կրճատումը, բայց պահանջում են նաեւ, որ դրանց փոխարինեն համարժեքները։ Իսկ աշխատանքի ու սոցհարցերի փոխնախարար նորեր առաջ ասում էր, որ պետության աջակցությունները պետք է լինեն կարիքահեն, արցախցիներ կան մեծ եկամուտներ ունեն։ Ազատության հրապարակից պատասխանում են, եթե 10-ը, 20-ը կամ 30-ը ունի այդ մեծ եկամուտը, բոլորին աջակցելը պիտի դադարեցնեք։ Հայաստանի կառավարությունը պետք է հայ ժողովրդին Արցախցուն դիտարկի որպես ներուժ, քանի որ մենք բեռ չենք Հայաստանի Հանրապետության ուսերի։ Այն գումարները, որ ծախսվում են հանրապետության բյուջեից արցախցիների համար, դա շատ չնչին է իրականում։ Հանրահավաքի մասնակիցները նաև ծափողջություններով շնորհակալություն հայտնեցին Հայաստանի հայրենակիցներից, բռնի տեղահանությունից հետո իրենց իսկ ձևակերպմամբ սեփական տան ու սրտի դռներն արցախցիների առջև անշահախնդիր բացելու, նրանց դեմ ուղղվող ատելության ու պառակտիչ խոսույթից վեր մնալու համար։ Հավաքի նախաձեռնողներն էլ նախ հարթակից 12 կետանոց գերիների վերադարձից մինչև Հայաստանի քաղաքացիության ստացման ու զբաղվածության ծրագրերի պահանջագիր հրապարակեցին, ապա այն տարան հանձնելու կառավարությանը, գործադիրին տալով լուծումների համար 1 շաբաթ ժամանակ։ Մինչև այդ կմնան հրապարակում, կառավարությունը կարձագանքի կտեղեկացնեն իրենց հետագա քայլերի մասին, որոնք կարող են նաև կտրուկ գործողությունների տեսքն ունենալ։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։